ορβά ρηθώ. Ασέλεμ γορ. Βρισκακάν χαμασάνα ασπεϊτσάν αισόρ. Միապ կամ ամենահաջողված պետական փուլն է, որ արտահայտում է մեր կրթական, բարձրագույն կրթական համակարգի ապագայի վերաբերյալ մեր պատկերացումը։ Այս պահին նայելով ձեզ, ես ուզեմ գոհ ձեզ, երջանկությունը միասնական լինի երկու հանդիպեք 15 տարիներ հետո, հիշելով այս երեցիկ երեկոն, հիշելով ձեր ուսուցիչներին, հիշելով ձեր համալսարանը, տեսնելով ձեր իտալիությունը, երեք իսկական, երեք ամբողջական, Viva Academia! Viva Professore! Oh, yeah.